ծախսերային նախատեսված, ինչու 450 միլիոն, եւ արդյոք դրանք ճիշտ կորտվեն Երևանը զարդարելու։ Դե իսկ սկզբանե, որ տեսնում ենք նաև քաղաքապետանը դեռ չի հաստատել, այսինքն չի հերքել այն դուրը, որ հերքելը միայն 550,000 է, հա, մասնավոր 550 միլիոնը մասնավոր հոսակցություններով ու մահուլով, որ գնում էին, որ ֆիքսվելով կոնկրետ հենց թվի վրա, ոչ թե փաստի վրա, 550-ը կերծ տեղեկատվություն է այդ դրա դայինք վերցնելով, բայց 325 միլիոնը, որ միլիոնը, որը նախատեսվում է, դրանով չի համանակփակվում, այդ 325 միլիոնով չի, ընդհանուր մոտավորապես 430 միլիոնի, 25-ից 30 միլիոնի ընկած հատվածում է գումարը տատանվում, որովհետև այդ 325-ի մեջ չկա ներառած վարչական շրջանների բյուջեն նոր տարվա ծախսերի, եւ երբ գումարում ես վարչական շրջաններին, ահա թե 425-ից 30-ը լավ չեմ հիշում ես բայց 430-ն մինչև 30, հա միլիոն է գալիս, այսինքն 500-ից այնքան էլ հեռու չի, բայց քանի որ 550 թիվը որպես այդպեսին ասում են, որ ճիշտ չի, հետագայում չգիտեմ, չեմ կարող ասել, միգուցե հետո դառնա 550-ն, բայց իմ բոլոր փաստերով իմ հավաքած 430 մինչև 430 միլիոն է հասնում։ Դրա համար ամբողջ գնացա այդ խոսակցությունները այդ 325-ից 550-ի հետ կապված, եւ սուտ էր դուրս գալիս մարդիկ, ովքեր հրապարակել էին մամուլը մնացածը, ես այսօրի մեջում հրապարակել եմ բոլոր վարչական շրջանների առանձին բյուջեները, որոնք նախատեսվում են նոր տարվա ծախսի, գումարած 325 միլիոնը։ 325 միլիոնը, որից 271-ը տրամադրեց կառավարությունը, իմ համար, չգիտեմ, այն չունեցող, հա, խնդիր, հացի խնդիր ունեցող երկրում տեսարան ապահովելու համար մենք այդքան գումար ենք տրամադրում, այնինչ մենք այսօր ունենք բազում խնդիրներ, ոչ միայն Երևանում, այլ Հայաստանի Հանրապետությունում, որ կարելի է ողորթել այդ գումարն այդ ամեն ինչին, եւ նաեւ 271 միլիոն երբ տրամադրում են Երևանին, ու մեկ միջոցառում է լինելու, դե մեկ չէ, մի քանի միջոցառում է լինելու, բայց մեծ գումարը, որը ծախսվում է, ինչքանով որ ես գիտեմ, դեռ հստակ թվերը մենք չգիտենք, սպասում ենք այդ պատասխանին, ինչքանով որ ես գիտեմ, ամենամեծ գումարը տրվում է Երկչին, միգուցե եւ չէ, ռադիոյական չի, Երկչին, որը 31-ին երկելու է հրապարակում, արդյոք կապանցին կարողանա գալ հանրապետության հրապարակ ու բայելի այն, ինչ երևանցին է, հա, բայելելու, ոչ, իսկ բյուջեն Երևանի բյուջեն չի, դա Հայաստանի Հանրապետության հա բյուջեից է տրամադրվել, այստեղ մարզերի համաչափ զարգացման խնդիրը բաու մնաց ու այսպես շարունակ, այստեղ տարբեր խնդիրներ կան, մենք անցած տարի Երևանը տրամադրեց գումար, բավականին թանկ տոնածառ գնեցինք, որը ես իդեպ պաշտպանեցի, հիմա այն համարում եմ, որ դա լավ քայլ էր, Երևանը վաղուց նոր տոնածառի կարիք ուներ, բայց այս տարի դնել եւ տասնապատկել համարյա այդ ամբողջ ծախսը, դա արդեն գնալով ամենա զավեշտի է նմանվում, նա մանավանդ, որ այսօր է հրապարակվեց պարոն Հայկ Մարությանի այն գրառումը Facebook-յան, որտեղ ինքը մեղադրում է նախկին իշխանություններին, մասնավորապես Երևանի քաղաքապետին Տան Մարկարյանին, որ 500,000 դոլար Երևանի տոնին գումար է ծախսել, բայց վաղը արտնանալու է նորից նույն փոշոտ, նույն կեղտոտ, նույն քանդված քաղաքում։ Արդյոք ամսի 6-ին Հայկ Մարությանը կառավարությունը երաշխավորում է մեզ, որ մենք գրեթե 1 միլիոն ծախսելով կրկնակի ծախսելով, 1 միլիոն գրեթե ծախսելով, չենք արտնանալու ամսի 7-ին նույն մահվան վերելակներում, նույն հուսահատության գազերներով քաղաքում։ Արդյոք փոխվել է, հա ինչ որ բան է փոխվել, մենք չգիտենք, չեմ հասկանում։